Միշտ գալիս է այնպիսի օր, երբ ամենահարազատ մարդիկ քեզ օտարանում են, որովհետև դու քաղցր գովեսների փոխարեն սկսում ես նրանց դառը ճշմարտությունն ասել, որպիսի իրենց թեք ուղին շիտակ կառուցեն։ Մի օր ամենաթանկ մարդիկ թիկունքից հարվածում են քեզ, որովհետև իրենց կոտրված ժամանակ քո թիկունքն է ժամանակավոր կացարան եղել, որով պաշտպանվել են կյանքի դաժան փոթորիկներից։ Մի օր ամենաթանկ մարդիկ էժանորեն դավաճանում են քեզ, որովհետև դու մի ժամանակ ինքնամոռաց նվիրվել ու նրանց համար հավատարմության օրինակ ես եղել։ Գալիս է մի ժամանակ, որ դու բազում մարդկանցով շրջապատված քեզ ամբողջովին միայնակ ես զգում, բայց հոգեպես լիքը, որովհետև բոլորին տվել ես հոգուդ հարստությունն ու եւ հենց տալով ոչ թե դատարկվել ես, այլ լցվել։ Գալիս է մի ժամանակ, երբ կորցնում ես բոլորին, բայց գտնում ես քեզ ու հասկանում, որ դու մենակ ես, որովհետև բոլորին նման չես։ Դու հասկանում ես, որ մենակ ես ոչ թե աշխարհում, այլ քո հոգու աշխարհում, քանզի այդպես էլ ոչ ոք չքայլեց քո հարազատ հետքերով, իսկ իրենց հետքերը քեզ օտարեին, բայց դու հավատարիմ մնացիր քո ճանապարհներին։